Սեդարա ընկերություն հիմնադրվել է 1998 թվականին։ Հիմնական մասնագիտացումը ցածրավոլտ մալուխների եւ հաղորդալարերի արտադրություն, ինչպես նաեւ բարձրավոլտ մալուխների ներկրում։ Ապահովված է սեփական պղնձադուլարանով, աշխատում է բացառապես տեղական հիմքով, բարձրորակ պղնձով, ինչի շնորհիվ էլ թողարկում ամուր եւ երկարադիմացկուն արտադրանք։ Ծավալները այսօրվա դրությամբ հերիքում այնքան, ինչքան Հայաստանի պահանջարկը։ Դուրս հիմնականում չենք անում, որովհետեւ գների հետ չենք կարող մրցակցել, քանի որ տեղական հունկով անում ենք, տեղացիների համար մի քիչ էժան է ստացվում, իսկ դրսի համար այդ ծավալները արդեն չեն կարող տեղական հունկով անել, չի հերիքի, դրսից ներկրենք, բերենք, դա արդեն թանկ կստացվի։ Ընկերությունում վստահ են, մեկ անգամ գնելով Սեդարա ապրանքանիշի մալուխներ և հաղորդալարեր, համագործակցելու ցանկությունը կլինի երկարատև։ Որակը գերազանց գինը մատչելի տեղական սպարողի գրպանին։ Սեդարան անգամ մրցակցություն է բռնում եվրոպական արտադրողների հետ։ Սեդարայի տեսականին լայնորեն կիրառվում է ամենուր, կենցաղից մինչև խոշոր կառույցներ և ընկերություններ։ Սրանց որակը ինչից է կախված, որ չափերը տեղին լինի, դա է որակը հիմնականում։ Ուրիշները անում են ցածր չափերի, վրան գրում են բարձր չափեր, սա է հիմնական սրա մեջ, թե չէ ինքը մաքուր պղնձից է, հակառակը չէր լինի, ասենք վատ պղնձից չի լինի, դա պետք է լինի ամենաբարձրորակ պղնձից, եթե չէ ուրեմն ապրանք չի ստացվի, զուլարանից դուրս կգա ճաքած, որ ապրանք չի դառնա։ Ու իզոլացիան բարձր որակ ենք անում, մեր ձեռքն է, մենք ենք անում ինչքան հնարավոր է, երկշերտ ենք անում, մյուսներին միաշերտը։ Արտադրված է Հայաստանում ցուցահանդեսին, Սեդարա ընկերությունը ներկայացել էր ցածրավոլտ մալուխների և հաղորդալարերի մեծ ընտրանիով։ Ազնվություն արտադրության մեջ ու սպարողի հանդեպ, շուկահանելու լավագույնն ու որակյալը։ Որդեգրելով այս գործելավոճը, Սեդարա ընկերությունը տարիների ընթացքում դարձել է հայտնի և հուսալի տեղական արտադրող, որին վստահում են շուկայում։ Որակյալ արտադրանքի գիտակները բարեբախտաբար տարբերում են հուսալին ու որակյալը և համալրում Սեդարայի մշտական գործընկերների շարքերը, որոնք գնալով ավելանում են։ Ով մի քիչ սալիտ հիմնարկա, լավ գործը ուզում արածելնի, հանձնի շահագործողին, ուրեմն ընտրում է լավը, իսկ օրը-օրը պետք է այնքան որ անի հանձնի, վատ որակի պետք է վերցնի, տեսքով կարող է լավ լինի, տեսքով նայես երկուսն էլ նույն տեսքերն են, բայց չափերի մեջ կերծած են։ Շուկայում օրեցուր ավելանում են արտադրողները։ Որակի հարցում, սակայն, քչերն են հետևողական։ Սեդարան գնահատելով իր շուրջ 20-ամյա գործունեությունը, չափազանց խստապահանջ է սեփական հեղինակության և արտադրանքի որակի հարցում։ Ավելին, ցածրավոլտ մալուխների և հաղորդալարերի արտադրությամբ չսահմանափակվելով, Սեդարան նախաձեռնել է նաև պաշտպանիչ ճկուն խողովակների արտադրություն, որոնցով անցնելով հաղորդալարերը շատ ավելի ապահով են։ Պաշտպանիչ այս խողովակները հատկապես պահանջված են զանազան ենթակառուցվածքների ձևավորման մեջ։ Սեդարա ընկերություն, հուսալիություն, որակ, վստահություն։